Նրանտապանի հյուրն է քաղաքագետ Էդվարդ Անտինյանը։ Պարոն Անտինյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Ադրբեջանի պատվիրակությունը առնվազն 1 տարով հեռացվեց Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովից։ Վեհաժողովը վկայակոչեց փաստահավաք առաքելության շրջանակներում Լաչինի միջանցք մուտք գործելու հնարավորություն չունենալը, մտահոգություններ հայտնեց այդ երկրում առկա բազմաթիվ խնդիրների հետ կապված, այնտեղ մարդու իրավունքներ, ընտրությունների անցկացում, իշխանության բաժանում եւ այլն, եւ նաեւ ափսոսանք հայտնեց, որ զեկուցողները ԵԽԽՎ չեն հրավիրվել ադրբեջանական ընտրությունները դիտարկել։ Հիմա այս որոշումը, վեհաժողովի այս որոշումը, սա նեղացկոտ որոշում է ի պատասխան իրենց չհրավիրելուն, ինչու հասունացավ հենց այս պահին այս որոշումը, եթե իրենք հղում են անում նաև Լաչինի միջանցք մուտք գործելու հնարավորություն։ Եթե դա լիներ ինչ-որ ժամանակ առաջ, կարող առանձնապես ուշադրություն չդարձնեինք, ասենք դե լավ, արելա, Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովն էլ այնպիսի ադմինիստրատիվ ռեսուրս չունի, որ մտածենք դրանից ես իմ Ադրբեջանը պետք է հուզվի, բայց հիմա նման կարգի որոշումը չափազանց կարևոր է։ Ինչի՞, նախ որ իրանք նման վերաբերմունք ցույց են տվել նաև Ռուսաստանի նկատմամբ, մենք պարբերաբար խոսում ենք, որ սինխրոն աշխատում է Ռուսաստանը Ադրբեջանի հետ, մենք ամեն ինչ պետք է անենք արևմուտքի համար հասկանալի լինենք, Ադրբեջանը ամեն օր բողոքում է Ամերիկայից, Ֆրանսիայից, Եվրամիությունից, հիմա էլ Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողով, Եվրոպարլամենտից, էլ կարույց չի մնացել արևմտյան, որին ինքը չի դժգոհ է։ Այն պիտակները, որ ինքը կպցել է Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովին, ինչու՞ ասեք, որ մեղադրել է։ Այդ արդյունքին հասնելու համար մեր դիվանագիտությունը շատ պետք է չարչարվեր, որովհետև հիմա դա մենք պետք է վերցնենք, ասենք, այ ձեր մասին այս կարծիքին են։ Բա մեզ ասում եք, ի՞նչ պրոբլեմ կա, որ Ադրբեջանի հետ հանգիստ գնաք խաղաղության։ Էս հետ պետությունն է, դե նայեք, այսինքն Ադրբեջանը որքան արևմտյան կառույցների նկատմամբ իր վերաբերմունքը արտահայտում է և մեղադրում է, որ դուք Հայաստանի թիկունքին եք կանգնած, այդ ամբողջը ինքը օգնում է մեզ, որովհետև մենք մշտապես ունեցել ենք մի պրոբլեմ, մեր դիվանագիտական փնթիությունը, ոչ պրոֆեսիոնալիզմը բացատրել ենք, որ արևմուտքը առաջնորդվում է նավթագազային շահերով, այ բոլորի վրայից նավթի հոտ է գալի, բոլորի վրայից գազի հոտ է գալի։ Ոչ, ժողովուրդ ջան, դուք ապաշնոր էիք, դուք ցանկանում էիք Ռուսաստանի հետ աշխատել, արևմուտքից պահանջում էիք քաղաքակիրթ վերաբերմունք Հայաստանի նկատմամբ, հիմա երբ որ արևմուտքը տեսնում է, որ ինչ որտեղ, ես չեմ ասի, թե մեր իշխանությունները կտրուկ ճիշտ քայլեր են անում դեպի արևմուտք, ուղղակի այնքան է կարևորվել Հայաստանի դերակատարությունը այս տարածաշրջանում, որ նրանց քայլերը մի քանի քայլ առաջ չէ, մերը հազիվ երկչոտ քայլեր, մի հատ տեսքով, մի հատ տեսքով, բայց նույնիսկ այդքանը քիչ չի, որովհետև մենք տեսնում ենք, որ ամեն օր Ադրբեջանը հրաժարվում է արևմտյան ֆորմատներով խաղաղության գործընթացի, Ադրբեջանը մեղադրում է բոլորին ամեն ինչում, այդ թվում Հայաստանի զինելու, որ դուք ցանկանում եք ապակայունացնել տարածաշրջանը, էլ դրանից ավել մեզ ինչ էր պետ։ Դրա համար այս Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի այդ որոշումը գալի լրացնում է այն ամբողջ փաթեթը, որը Ադրբեջանի դեմ օգտագործվում է, որը Ադրբեջանը հակադարձում է և անընդհատ ոնց որ դրանով նպաստում է, որ հասկանան, որ իրենց գործընկերը Հայաստանն է, և երբեք միշտ, որ ասում ենք, հավասարության նշան են դնում, անգամ եթե Ադրբեջանին չեն պաշտպանում զոհի և ագրեսորի միջև, հիմա մենք տեսնում ենք, որ դա այդպես չի։ Այն արևմուտքը, որը նավթագազային շահերի հետ կապված Ռուսաստանին չզիջեց, մի տարի տանջվեցին, այլընտրանքային գծեր քաշեցին, թանկ վճարեցին, իրանց պետությունը խնայողության ռեժիմի տակ կոխեցին բոլոր պետությունները, արդյունքում չհասան նրան, որ կախվածությունը պակասացրեցին Ռուսաստանից, արդյունքում չհասան նրան, որ գները այնքան են գցել, որ եթե իրանք բարի հաճում են, Ռուսաստանից առնում են, չէ, այսինքն այո, պետք է նաև վճարես դրա համար, իսկ Ռուսաստանի հետ նման արճակատման գնացող արևմուտքի համար ով է Ադրբեջանը, ուղղակի մենք ճիշտ չենք խոսե, որովհետև մարդիկ ասել են, եթե դուք ասում եք, պայքարում ես ագրեսոր Ռուսաստանի դեմ,
բայց ագրեսորին չես տեսնում, նայել ասում ես տեսնում եմ, քեզ էլ եմ տեսնում, որ այդ ագրեսոր Ռուսաստանի բարեկամն ես, դաշնակիցն ես, ոչ մի քայլ չես անում այդ դաշնակցային հարաբերությունը կասկածի տակ դնելու։ Դրա համար Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի լիազորության կամ որոշ կամ նայես, եթե ասում ենք Ֆրանսիայի սենատը որոշում կայացրեց, արդյունքում եթե ժամանակին էլա Ֆրանսիայի սենատը որոշում կայացրեց, մենք ասել ենք մեկ է գործադիր իշխանությունը դա չի հաստատելու, արդյունքում դա ընդհանրապես լինելու է հայտարարություն, այսօր նույնիսկ չենք էլ նայում գործադիրը ինչ կանի։ Մենք նայում ենք, որ արդեն Ֆրանսիայի սենատի որոշումը բավարար է քաղաքական դիվիդենդի համար, որ մենք ստանում ենք, որ այ վերաբերմունքը այսպիսին է, որ կանգնում է, ասենք, բորել է Եվրամիության, ասենք, անվտանգության եւ արտաքին գործերի բարձր ներկայացուցիչը, եթե կանգնում կոշտ հայտարարություն է անում, որ մեզ համար կարեւոր է Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ դա հետեւանքներ կունենա դրա նկատմամբ, բայց նա Եվրամիությունն է, ՆԱՏՕ-ն չի, բայց եւ միևնույն ժամանակ սա վերաբերմունքա, չէ՞։ Դուք Ռուսաստանի հետ համիմատեցիք, այստեղ շատերն են կարծիք հայտնում, որ ինչպես Ռուսաստանը դուրս կգա այդ կառույցից, այնպես էլ Ադրբեջանը դուրս կգա, ի վերջո ինչ խնդիր ունի Ադրբեջանը, լուրջ մտահոգվելու ինչ առիթ ունի։ Բայց դրա համար եմ ասում, որ եթե խոսքը վերաբերվեր զուտ այդ կառույցին չմասնակցելը, Ադրբեջանը կարող է ասել մտամ, դա ինձ ինչ է տալիս, որ բայց երբ որ հիմա այդ զուգահեռները Ռուսաստանի հետ կապված կա, որ Ռուսաստանի դաշնակիցն է Ադրբեջանը եւ այս տարածաշրջանում Հայաստանի դեմ սինխրոն են գործում, առավել եւս լրջորեն փոխվեց իրավիճակը իսրայելական պատերազմից հետո, չէ՞։ Իսրայելական պատերազմը եղավ եւ այդ ժամանակ այլևս չկարողացավ Թուրքիան դերասանություն անի, որ Ամերիկային ասի ես ՆԱՏՕ-ի անդամ կու դաշնակիցն եմ, փոխանակ ինձ օգնես, ես ճանապարհը Սյունիքով վերցնեմ Ադրբեջանով, գնամ միանամ, հասնեմ մինչև կենտրոնական Ասիա, ինչի՞ ես պաշտպանում Ռուսաստանը, Հայաստանը, որ Ռուսաստանի դաշնակիցն է։ Քիչ էր չէ՞ մնացել, որ Ադրբեջանը Իսրայելի հետ համագործակցում էր, Իսրայելի միջոցով Ամերիկայի վրա էր դուս եկել եւ բացատրում էր, որ մենք պլազդարմ կդառնանք Իրանի նկատմամբ հարվածների դեպքում, բազաներ կտրամադրենք Ադրբեջանում։ Քիչ էր չէ՞ մնացել, որ իրանք դրան հասնեին։ Այդ ժամանակ էլ Հայաստանն ինչ էր անում, Հայաստանի վարչապետն էլ գնում էր մայիսի 9-ին, կանգնում էր Պուտինի կողքը եւ ֆաշիստ էր համարում ոչ միայն Ուկրաինայի, այլ նրա թիկունքում կանգնած արևմուտքը եւ մեզ դարձնում ամոթի եւ ծաղրի առարկա։ Այսինքն բայց այս վիճակից մեզ ուղակի փրկեց, լավ չի, որ ասեմ, ուրիշի պատերազմը մեզ փրկեց, կորեկտ չի մի տեսակ, բայց ես սպարտավոր եմ հասարակությանը բացատրեմ, որ այո, այդ պատերազմը Իսրայելի վրա հարձակումը պատերազմը մեզնից հեռացրեց։ Եվ այդ պարագայում, երբ որ Ադրբեջանը, Թուրքիան, Ռուսաստանը, նաև Իրանը կանգնեցին Համասի թիկունքին, շատ դժվարությամբ Ադրբեջանը, որովհետև չեր ուզենա Իսրայելին կորցնել, բայց չէր ստացվում, այդ դեպքում մենք ասացինք, որ արևմուտքի միակ դաշնակիցը Հայաստանն է, արևմուտքն էլ դա հրաշալի հասկանալով, որ այն հարցը, որ իրենք կանգնած են Իսրայելի թիկունքին, պետք է ավելի ամուր կանգնեն նաև Հայաստանի թիկունքին։ Դուք ասում եք, որ այս հակադրությունից Ադրբեջան արևմուտք հակադրությունը մեր շահերից է բխում, բայց այստեղ կարծիք կա հակադիր, որ Ադրբեջանի հետ հակադրությունը արևմուտքին թույլ է տալիս խուսափել պատասխանատվությունից հայ-ադրբեջանական բանակցություններում նկատվող հետընթացի հարցում, որովհետև մի կողմից արևմուտքը չի կարողանում ճնշել Ադրբեջանին, որպեսզի գնա փող զիջումային ինչ-որ հարցերի լուծման Հայաստանի հետ եւ այդ խաղաղության պայմանագիրը կնքվի, մյուս կողմից այսպիսի հայտարարություններով, այսպիսի գործիքներով Հայաստանի մոտ իրենց դեմքն են փրկում եւ շարունակում են Հայաստանի հետ համագործակցությունը, որպեսզի հնարավորինս մեզ հեռացնեն Ռուսաստանից։ Դուք այս կարծիքի հետ կապված ինչ կարող եք ասել։ Հիմա այսպես նայենք, երբ որ ես ասացի, որ իսրայելական պատերազմը մեզ հեռացրեց պատերազմից, որոշ ժամանակ հետո ես արդեն ասացի, որ հիմա նոր իրավիճակ առաջացավ եւ հիմա Ադրբեջանը ավելի մեծ շանս է ստանում պատերազմի։ Այն որ պատերազմի ցանկություն ինքը միշտ ունի եւ այդ հնարավորությունը այդ նորություն չի։ Մենք ուղղակի նայում ենք, ինչ որ գործոնի փոփոխություն ինչպիսի ազդեցություն ունեցավ։ Երբ որ Ռուսաստանը հասկացավ, որ միասնական են իր դեմ ուկրաինական պատերազմում, եւ նույնիսկ նրանք, ովքեր իրան զենք են տալի, միայն դաշնակիցը չեն, որ կարողանա նրանց վրա հույս դնի, կոալիցիա կազմի եւ միասնական պայքարի Ուկրաինայում արևմուտքի դեմ, Ռուսաստանին պետք էր պատերազմի նոր օջախներ, եւ պատահական չի, որ շատերն ասում են, որ հենց Համասի հարձակումը
առաջերտին նաև բխում էր Ռուսաստանի շահերից։ Երբ որ եկավ այնպիսի մի վիճակ, որ հիմա ասում են այդ Տայվանի հետ կապված Չինաստանը լիավճռականությամբ, Հյուսիսային Կորեան ասում է պատրաստվում եմ պատերազմից 5 րոպե ապակաս հարավային Կորեայի վրա հարձակվելու, արդեն հրթիռներ ա ուղարկում, նախազգուշական կրակոցներ անում, հաստատ գիտի, որ հարավային Կորեայի թիկունքում կանգնելու է Ամերիկան, հաստատ գիտեն Տայվանի թիկունքում կանգնելու է Ամերիկան, մեկ էլ խփում են Եմենը, խփում ա նավերին, առևտրային նավեր, և ասում ա պետք է կարմիր ծովը թույլ չտամ նավերն անցնի, այդ ընթացքում Ամերիկան խփում ա Եմենին, այդ ընթացքում Իրանը խփում է Պակիստանին, Պակիստանը պատասխան հարված է հասցնում, այդ ընթացքում հարվածում է Սիրիայի և Իրաքում ամերիկյան բազաներին, Իրանը աջակցում է Հզբոլոյին ու Համասին, այս ամենի չէ ինչի առաջամես կանգնեցնում, այս ամենի չէ կանգնեցնում է նրա, որ նոր օջախի դեպքում կարող է մտածեն արևմուտքի գլուխը խառնա մեզ չոգնի, այն չէ այդ անհանգստությունը, որ առաջացավ, Ալիևի հռետորաբանությունն էլ կոշտացավ հենց այդ պատճառով, այս վերջի շրջանում զգացինք, չէ, մի մոմենտ ավելի մեղմ էր խոսում, ասում էր դե հիմա խաղաղության մենք ենք ձգտում, մենք ենք այդ օրակարգը առաջ տարել, մեկ էլ ասեցի ի՞նչ օրակարգ, կտակ ճանապարհը անվերահսկելի, հա, ես ճանապարհ կտամ, չէ, չէ, որտեղ մտել եմ դուրս չեմ գա, այսինքն այդ հռետորաբանությունը հիմա նայեք երբ փոխվեց, դա զուգահեռ նայեք աշխարհում ինչ փոխվեց, այս պարագայում նշանակում է մեզ շատ ավելի լրջորեն են ստիպում ավելի կոշտ քայլեր անել դեպի արևմուտք, որովհետև եթե իրանք ցանկանան պատերազմը կանխել, Ադրբեջանը Ռուսաստան չի, Ռուսաստանը հզոր պետությունը, միջուկային զենք ունեցող թեկուց պետությունը ներսից արդեն փտած, այնպես որ ակնհայտ էր թե ինչ վիճակի պետք է հայտնվեր, ձեզ հետ շատ ենք դա քննարկել ժամանակին, բայց միևնույն է, ուղղակի արճակատման ոչ մեկը չի ցանկանում Ռուսաստանի հետ գնա, որպեսզի չօգտագործվի զանգվածային ոչնչացման զենք, դրա համար ինչ որ միտեղ Ռուսաստանի հետ մտածում են, մի քիչ պատերազմը դանդաղացնենք, թող ինքը ներքին պայթուն առաջանա, քայքայվի այդ պետությունը, այդ մրցակցությունից, իսկ Ադրբեջանը այն պետությունը չի, որ եթե իրան ուզենան պատժեն, իրանք շատ անհանգստանան Ադրբեջանի վրա, որովհետև Ադրբեջանը միջուկային տերություն չի, Ադրբեջանի հետ կարող են խոսել այնպես, ինչպես պետք է, եթե Միացյալ Նահանգները զանգով կարող է Ադրբեջանի ագրեսիան կանխել, եթե չհասկանան, կարող է մի երկու հատ էլ հարված հասցնի, այսինքն շատ մեղմ չպատկերացնենք, էլի ամերիկացիներն էս քաղաքակիր զրուցներ են անում, բայց այդքան էլ դա այդպես չէ, էլի 75 օր Հարավսլավիայում Բելգրադ հրթիռ ռմբակոծող ՆԱՏՕ-ի մասին տեղյակ չենք, ինչի Սադամ Հուսեինի վրա Ջորջ Բուշ կրծերը, որ հարձակվեցին միջուկային զենք էին մանգալի, տենց էլ մանեկան չկտան, երկիրն ասպատակեցին, Սադամին է կախեցին, տենց էլ զենքը չկտան, տեղյակ չենք, այսինքն որ եթե ուզենան ագրեսորին պատժեն, նրանց համար դա ժամերի հարց է, այսինքն դրա համար ես ուզում եմ, որ մենք ինդիկատի ունենանք, որ Ադրբեջանը զայրացնելու ռեսուրս չունի Ամերիկային, որտեղ Ամերիկայի համար երկու կործանիչ թռցնելը բավարար է, որ նրան կարգի հրավիրի, նորից եմ ասում, նա Ռուսաստան չի, ուղղակի որքանով ենք մենք այդքան կարևոր, որ այսքան պրոբլեմների մեջ մի հատ լրացուցիչ պրոբլեմ ենք իր համար ստեղծելու, Ադրբեջանը հիմա դրա համար է այդ ագրեսիային գնում, ասում է Ռուսաստանի հետ բանակցենք, Ռուսաստանում գնանք խաղաղության փաստաթուղթ, Ռուսաստանի միջնորդությունից չհրաժարվենք, որովհետև որպեսի այն ճնշումը, որը Ռուսաստանից և Ադրբեջանի կողմից կա Նիկոլ Փաշինյանի վրա, որպեսի դրանով կարողանան իրանց հարցը լուծեն, իրանք պոկեն իրանց ուզածը, այս է խնդիրը, դրա համար մենք պետք է նաև վճռական լինենք նաև մեր հասարակությունը, որպեսի թույլ չտան, որ որևէ ձևով անհատական ճնշումը երկրի վարչապետի վրա դա հանգեցնի Հայաստանի կողմից կորուստների, այսինքն հասկանան, որ ինքը այդ զիջման տեղը չունի։ Պարոն Անտինյան, Թուրքիայի խորհրդարանը հավանություն տվեց Շվեդիայի անդամակցությանը ՆԱՏՕ-ին, եւ այս որոշումից հետո Բայդենը դիմել է կոնգրեսին, որպիսի հավանություն տան F-16 կործանիչների վաճառքին, սա քաղաքական առևտուր էր եւ ոչ ճնշման արդյունք, այն որ Թուրքիան ցանկանում էր Շվեդիայի անդամակցության դիմաց շատ ավելին փոկեր, դա իրեն չհաջողվեց, զիջումներ փոկել Շվեդիայից, Շվեդիան պարտավորվեր նաև միջնորդել, որպեսի Թուրքիան դառնար Եվրամիության անդամ,
Մի շարք բաներ ինքը փորձեց ավելի թանկ վաճառել դա, բայց եւ Ամերիկան, եւ Եվրամիությունը, եւ ՆԱՏՕ-ն, նաեւ Շվեդիան հասկացրեցին, որ դու ավելին չարժ ես։ Այսինքն մաքսիմում ինչին որ դու կարաս հույս ունենաս, դա F-16 կործանիչներն է, որը չտվեցին այնքան, մինչև որ դա տանեն դեպքում, երբ որ Թուրքիան համաձայնվեր այդ որոշմանը։ Իսկ այդտեղ պետք է ուրիշ բան նայել։ Եթե Թուրքիան տենց լավ գործընկեր լիներ Ռուսաստանի համար, Ռուսաստանի համար Շվեդիան շատ կարևոր ու շատ վտանգավոր պետություն է։ Չասենք թե դա ցամաքային սահման ունի, թե չէ։ Միանայինք ուղիղ գծով քանի կիլոմետրի վրա է, թեկուս ծովային սահմանով կամ գծով Շվեդիան Վլադիմիր Պուտինի ծննդավայր Սանկտ Պետերբուրգից։ Այսինքն դա նշանակում է, որ ամփոփվեց սկանդինավյան երկրները, բոլորը դարձան ՆԱՏՕ-ի անդամ։ Ես համարում եմ նաև դարձան, որովհետև չեմ համարում, որ Հունգարիան կարող է պրոբլեմ ստեղծի, որովհետև Վիկտոր Օրբանը շատ արագ ասեց, որ ես պատրաստ ենք այդ հարցը լուծենք եւ անցկացնենք, եւ այդ դեպքում նույնիսկ չի հասկացվում, բա որտեն ձեզ կոտորելով համաձայն եք Շվեդիան դառնա ՆԱՏՕ-ի անդամ։ Ինչ ներխանգար որ Ուկրաինան դառնա։ Բա Ուկրաինայա մտե Ռուսաստանը այն նրա համար, որ ՆԱՏՕ-ի անդամ չդառնա։ Այսինքն Ուկրաինայի վրա հարցակվել է, որ ՆԱՏՕ-ի անդամ չդառնա, այդ ընթացքում Ֆինլանդիան դառելա, Շվեդիան էլ դառնում է։ Արդյունքում դու ինչի հասար, ինչի Ֆինլանդիա լե քո հետ չունի ցամաքային սահման։ Բա այդ ինչի, ինչ տվեց դա քեզ։ Այն ուղղակի պարզապես ցանկանում էր առիթն օգտագործել Ուկրաինան գրավել, ուրիշ ոչ մի բան։ Այդ դրա համար հիմա հարցը նա է, որ մարդիկ հասկացան, թե ինչ արժե Թուրքիայի համար Ռուսաստանի շահերը, երբ որ պարբերաբար ասում ենք, նա ցանկացած պահի Ռուսաստանին կարող է զոհաբերի Ամերիկայի հետ նորմալ հարաբերություն ունենալու համար, առավելագույն են կախվածության մեջ է գցելու, եւ նա հրաշալի գիտի, որ ինքը մրցակից է Ռուսաստանին, Ռուսաստանի ազդեցությունը պակասես Թուրքիան ուզում է այդ տարածները վերցնի, ազդեցության տարածները, Ամերիկան էլ ասում է խելոք մնա, եղած էդ կարողա չկարողանա սպահես, որտեղ մենք տեսնում ենք տարածաշրջանում դերակատար, որպես այդպիսին Ուկրաինային, ոչ թե Թուրքիային։ Եվ այդ Թուրքիայի նկատմամբ անվստահությունը նորություն չի, այլապես սենց առևտուր չես գնա հրապարակային, դե դու ինձ համար սարա, դա արա։ Նշանակում է, խոսում այն մասին, որ այո, այդ հարցում Թուրքիան ինչ էլ ուզում անի, արևմուտքը գիտի, Թուրքիան չի ուզում կորցնի նրան քցի անկապ երկրների գիրկը, բայց եւ միևնույն ժամանակ նրան ցանկանում եմ միշտ, ասես, կապը պահի էլի։ Չէ, այս հարցը այն մասին էր, որ այնուամենայնիվ առևտուր տեղ ունեցավ եւ պետք չէ, որպեսզի մեր հանրությունը շատ ոգևորվի մտածելով կամ ակնկալելով, որ արևմուտքը պետք եղած պահին ճնշումներ կգործադրի նույն Թուրքիայի վրա։ Արևմուտքի, չէ, այն որ այսինքն երբ իրենց շահերը համընկնեն, իրենք կգնան եւ գործարքի եւ առևտրի եւ այն որ իրանց շահերը Իրան շահերով են առաջնորդում, դա նորություն չի։ Հայաստանի հետ կապված է արևմուտքի ակտիվությունը, երբ որ որոշ մարդիկ ասում են, բա իրանց շահերից են առաջնորդում, ասեմ, բա իհարկե իրանց շահերից առաջնորդեն։ Ինչի՞ Ամերիկան բարեգործական կազմակերպություն է։ Այսինքն բան չի դի Ամերիկան իր շահերով չառաջնորդվի, աշխարհի թիվ 1 գերտերություն է, որը ցանկանում է աշխարհի վրա վերականգնել միաբևեր աշխարհը, պետք է իր շահերով չառաջնորդվի, եւ պետք է երազես, որ քո շահերը համընկելա Ամերիկայի շահերի հետ։ Ամեն ինչ պետք է անես այդ ընթառաջ գնաս նրան։ Ամերիկայի միացյալ նահանգների նախագահները շատ ելույթներում Շվեդիան Շվեյցարիայից չէին տարբերում, Ավստրիան Ավստրալիայից չէին տարբերում, քանի տես շփոթ դա եղել իրանց մոտ, ուղղակի ոչ թե շփոթվել են, իրանք ուղղակի չէին տարբերում, այսինքն նրանց համար նա Հայաստանի տեղը չեն իմանա, անունը չեն իմանա, եթե դա իրանց շահերի չբխի, եթե չտանեն ռազմավարական քարտեզ դնեն սեղանին, ասեն թե որքան է կարևոր Հայաստանը իրենց շահերի համար, եւ դրա համար դա շատ նորմալ է, իսկ մենք է պետք մտածենք ո՞նց անենք, որ մեր շահերը համընկնի։ Իսկ Ամերիկայի միացյալ նահանգների շահերը համընկնում է մի բանում, որ նա նպատակ չունի երբեք, որ Թուրքիան ընդլայնվի, Թուրքիան իր ցավալապաշտական քաղաքականությունով առաջ գնա։ Դրա մասին շատ են խոսել, ոչ միայն Հայաստան, բացարձակ ոչ մի ուղղությամբ, բայց այդքան Սաուդյան Արաբիան ինչի՞ է կարևորում Ամերիկայի միացյալ նանգը։ Ամեն ինչ անում է, որ իր կողմը ներգրավի, ամեն ինչ անում է Իսրայելի հետ հարաբերությունը լավացնի, ամեն ինչ անում է, որ ասի հոգևոր կենտրոնը մուսուլմանների Մեքան Մեդինան Քումոտա, ով է Էրդողանը ոյրան դրելա կրոնական առաջնորդի տեղ սունիների, դու ես սունի պետություն ես Սաուդյան Արաբիան, լավ ազդեցություն ու կշիռը նայի, ով է Թուրքիան, բա ով է այդ ամեն ինչը անում։ Եթե մենք այդ ամեն ինչը չնայենք, թե այն ո՞նց է Ամերիկան կարևորում Սաուդյան Արաբիայի դերը, ո՞նց արեց Ուկրաինայի հետ կապված խաղաղության
համաժողովը մի հատ էլ անցկացվեց Սաուդյան Արաբիայի Ջիդա քաղաքում։ Այսինքն այս ամեն ինչի ոնց է հատուկ ամեն ինչ անում են Իսրայելի հետ հարաբերությունը բարելավելու։ Դա արվում է մի բանի համար, որ մտկով անգամ չանցնի Թուրքիայի ընդլայնվելու գաղափարը։ Այսինքն երբ որ մեր մոտ Հայաստանում ասենք, ուղղակի ես կանգնում ասում են ՆԱՏՕ-ի անդամ է Թուրքիան, Ամերիկան էլ է ՆԱՏՕ-ի անդամ, վերջ, ուրեմն տարածաշրջանում եթե Ռուսաստանը չի, ուրեմն Թուրքիան է։ Հիմա մենք էլ հապկի անդամ ենք։ Ինչ այդ ո՞րն է մեր գործընկերևոր։ Այդ ինչի մեր պարագայում լավ հասկանում ենք, որ մենք հապկի անդամ լնելով դա ձևական է մեր անդամակցությունը բոլորը Թուրքիայի կողմից։ Չենք պատկերացնում, որ ՆԱՏՕ-ում էլ միատար չի այդ ամեն ինչը։ Միատարը մենք չենք տեսնում Վիկտոր Օրբանը իրան ոնց է պահում, ոնց է ինքը շանտաժանում Ուկրաինայի հետ կապված, ոնց են իրան բացատրում, որ ձայնի իրավունքից կզրկեն։ Այսինքն այդ միատարությունը պարզապես չխորանալով քաղաքականության մեջ պարզունակ եզրակացություններ են անում։ Հիմա թեման շարունակելով, պարոն Անտինյան, երեք Անկարայում էր Իրանի նախագահ Էրդողանի հետ հանդիպում ունեցավ, Իրանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղարներ Մոսկվայում էր։ Հիմա այս այցելությունները պարզ է, որ նրանք քննարկել են տարածաշրջանային հարցեր, Հայաստանի Ադրբեջանի հետ կապված հարցեր, տրանսպորտային հաղորդումների բացման հարցեր, դիրքորոշումների փոփոխությամբ է պայմանավորված այս այցերը, թե դիրքորոշումների հստակեցմամբ։ Այսպիսի խնդիր նայենք, իսրայելական պատերազմից հետո, երբ որ եւ Թուրքիան եւ Իրանը կանգնեցին Համասին պաշտպանեցին, որ պետքա իր պետությունը ունենա Պաղեստինը, այդ նորություն չի նայեցին, բայց հայտարարությունների ցանկում չկարողացան գնան, ինչ էլ փորձեցին անեն, Ամերիկան բացատրեց, որ անգամ իրավիակիրները մոտեցրեց Իսրայելի ջրերին եւ ասեց, որ ես միջամտելու եմ, խորհուրդ կտամ, դուք էլ չմիջամտեք, որպեսզի պատերազմը դուրս չգա։ Այդ ժամանակ իհարկե իրանք փորձեցին հարաբերությունը լավացնել, շահերի ընդհանրությունից ելնելով, որ երկուսն էլ կանգնացեն ընդդեմ Իսրայելի շարժման ուղությամբ։ Բայց մի խնդիր կա, թե այն ժամանակ, որ փորձեցին մի քանի անգամ էլ հետաձգվեց այդ հանդիպումները Անկարա գնալը Իբրահիմ Ռայսի, միևնույնն է, ես դեհեն ժամանակ եւ թե հիմա էլ ասում եմ, որ հանկարծ չխափվեք նրա վրա, որ կարող է Թուրքիայի եւ Իրանի շահերը այնքան սերտ լինեն, որ դա հասցնի ինչ որ համագործակցության։ Իրան կատաղի մրցակից են այս տարածաշրջանում։ Իրանը ցանկանում է ակտիվանա, Թուրքիան ցանկանում է ակտիվանա։ Եթե Թուրքիան ընդհանեն այն Էրդողանը, որ սիրահոժառ ընդունում է Իբրահիմ Ռայսին, մի քանի ամիս առաջ հայտարարեց, որ Իրանի առաջխաղացումը մենք կանխելու ենք, նույնիսկ ոտի կկանգնացնենք Իրանում ապրող էթնիկ ադրբեջանցիներին, մենք դա չենք մոռացել, կարող է իրանք մոռանան, բայց մենք չենք մոռանում, չէ՞։ Այսինքն եթե մեր տարածաշրջանում չկա ուժեղ խաղացող, իրանք իրար ուտելու են ազդեցության համար։ Եթե մեր տարածաշրջանում կա ուժեղ խաղացող, իսկ որտեղ է այդ ուժեղ խաղացողը լինելու։ Այդ ուժեղ խաղացողը մի տեղ ունի՝ Հայաստանը։ Ուրիշ պետություն չկա, որտեղ լինի։ Այսինքն, եթե Ռուսաստանին դուրս մղեցի, թե Ամերիկան մտնի։ Եթե Ռուսաստանն նստեղ է, ինչքան է Ռուսաստանը թուլացած լինի, այս երկուսը չեն կարողանում Հայաստանի հետ կապված իրար մեջ բաժանել։ Առավել եւս, որ Ամերիկան ասում է, դա ինձ համար կարմիր գիծ է Սյունիքով ճանապարհը։ Ու նույնիսկ եթե Ամերիկան ու Իրանը երկուսն էլ հակասություններ ունեն իրար հետ, նրա համար էլ է կարմիր գիծ, դրա համար մենք դրանից օգտվում ենք։ Այսինքն սпасել սերտ համագործակցություն Իրանի եւ Թուրքիայի միջեւ խորը թյուրիմացությունը, ինչպիսի ողջունի խոսքեր կասեն, ինչպիսի պայմանագրեր կանեն, ինչպիսի առևտրական փաստաթղթեր կստորագրեն եւ կավելացնեն փոխադարձ առևտուրը։ Դա պարզապես մենք ուղղակի դրանից պետք է օգտվենք, եւ շատ դեպքերում, երբ որ մարդիկ կան, որ ասում են, իսկ եթե Իրանը համար կարմիր գիծ է Հայաստանի Սյունիքով ճանապարհը, արդյոք ճիշտ չէ, որ լավ էլ այդ պետությունը կթելենք, գնանք իրար այդ փաստաթուղթ ստորագրենք, ռազմաքաղաքական, ռազմատեխնիկական համագործակցության, մեզ ուրիշ պետություն պետք չի տարածաշրջան ոչ մեկն է չմտնի։ Իրանն էլ ասում է, պետք չի, որ ուրիշը մտնի, ես այդ հարցը կլուծեմ։ Քանի անգամ եք, անգամ ձեր մոտ հյուրեղած ժամանակ ասել, չգերագնահատեք այդ մտերմությունը, որովհետև այո, մեզ համար լավ պետություն է, բարեկամ պետություն է Իրանը, այո, մենք պետք է շատ զգուշ լինենք Իրանի հետ մեր հարաբերությունը չհակասի։ Պետության
հետ, ով ուզում է փոխվի պետության հետ, պրոբլեմ չունենանք, որտեղ իրապես պրոբլեմ կունենանք, բայց հանկարծ չոգևորվենք, մտածենք Իրանի հետ կարանք ռազմաքաղաքական համագործակցության գնանք, այն Իրանի, որ մի քանի օրվա ընթացքում ես նշեցի քանի ուղղությամբ ինքը կոնֆլիկտների ու պրոբլեմների մեջ էր, լա մի մասը նշեցի, մյուսները ժամանակի սղության պատճառով չնշեցի, այսինքն այդ ոգևորությունը պետք չի, մենք ամեն ինչ պետք է անենք, որ հասկանանք, որ նա էլ առաջնորդվում է իր շահերով եւ եկել իր հետ այնպիսի փաստաթուղթ չստորագրենք, որ մենք ոտատակ գնանք կամ թշնամիներ ստեղծենք շատ ավելի ազդեցիկ, քան հիմա ունենք։ Եվ ամփոփելով պարոն Անտինյան, Հայաստանի այս ձեր նկարագրած խնդիրների, աշխարհակաղակական խնդիրների ֆոնին Հայաստանում քննարկումների թեման նոր սահմանադրություն ունենալ չունենալն է, այս առումով ի՞նչ կարծիք ունեք, մեզ արդյոք գործող սահմանադրությունը կաշկանդում է որպես պետություն լինել կենսունակ, ինչպես ներկայացրեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Գործող սահմանադրությունը խորհրդարանական կառավարման համակարգին է վերաբերվում եւ Նիկոլ Փաշինյանը հայտարարել, որ չի պատրաստվում խորհրդարանական կառավարման համակարգից հրաժարվել։ Այդ պարագայում խոսել նոր սահմանադրության մասին ուղղակի աբսուրդ է, որտեղ ցանկացած կետ, որը ցանկանում ես բարելավել, կարող ես այդ կետերը բարելավել, որևէ պրոբլեմ չկա, բայց եթե քո նպատակն է նոր սահմանադրություն, որպեսզի նախաբանից հանես Արցախին վերաբերվող, Ադրբեջանի հետ վերաբերվող պահանջատիրական խնդիրներին կամ ցեղասպանության հետ կապված հարցերը, այդ ամեն ինչը հասարակությունը շատ լավ գիտի, նպատակը որն է, հնարավոր չի, որ իրանք փորձեն դա քողարկել, որտեղ ի վերջո մի օր այդ սահմանադրությունը բերելու են, չէ՞, ու մարդիկ պետք է ասեն, ում էիք բայց այսքան ժամանակ խափում։ Առավել եւս Նիկոլ Փաշինյանի խոսքի նկատմամբ հավատ չկա, որովհետև ինքը ասել է, մեր զորքերը կանգնում են այն դիրքում, որտեղ պատերազմը ավարտվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ին, բայց ինքը բանավոր պայմանավորվել է որոշ տարածքներ տվել Ադրբեջանին, հետո մեկել կանգնել ասել է, դե զիջեցի, որ խաղաղություն լինի, բայց հետո որ տեսա զիջելու սահման չկա, արդեն ասի չէ։ Այն նույն Նիկոլ Փաշինյանն է, որը գնաց Պրագայում հոկտեմբեր ամսին անցյալ տարվա, կանգնեց, ասեց, որ ներողություն, նախանցյալ տարվա արդեն 22 թվականի, կանգնեց, ասեց, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում, որից հետո եկավ, ասում են, տենց բան չկա, մենք ուղղակի ճանաչել ենք Արցախի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ինձանից առաջ են ճանաչել, ինչ կապ ունի դա։ Քանի ամիս փորձեցին մարդկանց թույլի մատչան մեջ գցել, մինչև կանգնեց ազնվորեն խոստովանեց, որ այո, դա իսկապես ինքը համաձայնվել է, ուղղակի չէր հնչեցնում, որևէտև Ադրբեջանը չէր ճանաչում մեր տարածքային ամբողջականությունը, Ադրբեջանը հիմա էլ չի ճանաչում, ուղղակի ինքը այլևս չկարողացավ լրացնել մարդկանց, որովհետեւ շատ-շատերը դա բարձրաձայնեցին, ես մի քանի անգամ դրա մասին խոսեցի, մի հատ հարցակում սկսվեց, ինչ եք ուզում, մեր վարչապետը տենց բան չէր կարողանալ, ամենավերջի վատ բարերով ասին, եթե դա տենց բան արածելի դա վատ է, հետո ասին, բա լավ արե, որ արել է, ով է գնում որևէ պետության տարածքային ամբողջականությունը ճանաչում կամ սկսում իրար հետ գործընկերային բարեկամական պրոցես եւ ճանաչում նրա մեջ գտնվող բոլոր սուբյեկտներին, այսինքն ոնց Ռուսաստանի տարածքային ամբողջ ճականությունը ճանաչում են հաթ-հաթ, հա ճուղարճուղ, այսքան ինքնավար հանրապետություն, այսքան քաղաք պետություն, այսքան չգիտես բանի նշանակություն ունեցող քաղաքներ, այսքան չգիտես ինչ է, ով է տենց աբսուրդի ընդհանրապես փաստաթուղթ ստորագրում, բայց ինքը երբ որ դրան համաձայնվել է, հիմա իր խոսքի նկատմամբ կա խիստ զգուշավորություն, որը ինքը կարող է գնալ այո Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ պայմանավորվել եւ գալ լրիվ ուրիշ ձևով ներկայացնել, մենք ցանկանում ենք այսպես ասած ոչ լեգիտիմ սահմանադրությունը փոխենք, իսկ եթե ոչ լեգիտիմ սահմանադրությունը դրեցիր, քոնը դրեցիր ու չանցավ, լեգիտիմացնելու ես այդ ոչ լեգիտիմը, չէ՞, ու դրանով ենք չէ ապրելու, այսինքն գործող սահմանադրությունը դառնալու է լեգիտիմ, եթե քո դրածը չանցավ, բայց ի՞նչ ենք անելու, ի՞նչ ես պատասխանելու Թուրքիային ու Ադրբեջան, կամ այսօր խոսում եք խաղաղության գործընթացից, 2022 թվականին ասում էին խաղաղությանը մի քանի օր է մնացել, մի քանի ամիս է մաքսիմում մնացել, հետո նույնը ասում են 2023 թվականին, այսօր ասում են, չնայած Ադրբեջանը հռետորաբանությունը կոշտացրել է, չնայած հետընթաց կա, բայց միևնույն է, մենք լի ենք վճռականությամբ, լիա հույս ենք, որ կգնանք խաղաղության, բայց եթե Ադրբեջանը քո առաջ պայմանը դնա, որ սահմանադրությունը փոխի, այդ կետերը հանի, որ հետո հաջորդ եկող իշխանությունը պահանջատիրություն հանդես չբերի, բայց այդ դեպքում ի՞նչ հաստատ, մինչև սահմանադրությունը գրես,
մինչև անցկացնես ազգային ժողով, մինչև որոշում կհասնես, մինչև դնես հանրակրվի, մինչև եկեդարն 2025 թվականը։ Եվ կգան դրությունը։ Բայց 2025 թվականին, որ դու դնես այդ հանրակրվեն, մինչև 2025 թվականի դու մեզ ինչ երաշխիք ես տվել, որ Ադրբեջանը չի հարձակվելու Հայաստանի վրա։ Եթե ասում ես չհարձակվելու երաշխիքը, սա է։ Կամ դու կարող ես Ադրբեջանին խոստանաս, ասես, գիտես ինչ ես խոստանում եմ, որ հաստատ այդ հանրակրվենք անցկացնեմ։ Այ մեր ժողովուրդը չի կանգնի, ասի, այդ Ալիևին մեր հաշվին ես խոստացե։ Մեր ժողովուրդը ինչքան է։ Կարծում եք կկանգնի կասի ժողովուրդը, այ հենց ասացիք զգուշավորություն կա նրա խոսքի նկատմամբ, բայց այդ զգուշավորությունը չի դրսևորվում գործողության տեսքով, աննազանդության տեսքով, չհամաձայնության տեսքով։ Այսպես ասեմ, Նիկոլ Փաշինյանը ինքը երբ որ դա հայտարարեց, դեռ պաշտոնյաները չսկսեցին գովերգել նոր սահմանադրության գաղափարը։ Այլ պարզապես Նիկոլ Փաշինյանը հանրության մեջ քիչ է շատ վստահություն ունեցող մարդկանց միջոցով դա սկսեց տարածել։ Շատ լայնամասշտաբ հարցակում սկսվեց բոլոր կողմերից, բացատրեն, որ ինչքան ճիշտ է Թուրքիայի հետ հարաբերությունը լավացնելու համար, մենք որևէ կնճիր չթողենք, որևէ խոչընդոտ չթողենք, նույնն էլ Ադրբեջանի հետ կա, որպեսզի մեզ վստահ են։ Այսինքն ինքը սկսեց նրանցով, բայց հասարակության մեջ, երբ որ մենք խոսում ենք, բայց պետք է մենք էլ կարողանանք, չէ՞, հակառակը ասենք։ Գոնե մի քանի հրապարակային մարդ, որոնց նկատմամբ քիչ թե շատ վստահություն ունի հասարակությունը, փաստարկված պետք է չեն ներկայացնեն, որ ժողովուրդ ջան, որտեղ են ձեզ խափում, ոնց են ձեզ տանում պատերազմի, ոնց են դա սարքում ձեր գլխին, ոնց են ուզում, որ սահմանադրության միջոցով այդ բեռը դնել ժողովրդի վրա, որ ասեն ժողովուրդն էր դա ուզում, մեզանից ի՞նչ եք ուզում։ Իսկ եթե Ադրբեջանը կանգնում ասում, բա դու որ գիտեիր, որ Արցախը քոնը չի, բան չի պատերազմ սկսեցիր։ Նիկոլ Փաշինյանին պարտադրեցին, ինքը կանգնեց, ասեց 18 թվին, ես գիտեի, որ Արցախը մերը չի։ Բայց դեպքում 20 թվին ինչ էիր կռվում։ Դուս եկավ, դու ես հարցակվել Ադրբեջանի վրա, նա իր ներքին տարածքում գործ էր, բայց Ադրբեջանը չբավարարվեց դրանով։ Ասեց, սա քիչ է, մի հատ կանգնեք, ասեք, որ Արցախը 91 թվականից ձերը չի, եւ կանգնեց Հայաստանի նախագահը, որը մեզ համար է ներկայացական ու արարողակարգային պաշտոն, բայց մեր սահմանադրության պետության գլուխն է, պետության գլուխը կանգնեց, ասեց, Արցախը հանձնված էր 91 թվականին, բայց թե Արցախը 91 թվականին հանձնված էր, Ադրբեջանը իր տարածքում ուզում էր սահմանադրական կարգը վերականգնի, այսինքն նշանակում է Հայաստանը զորքեր մտցրել Ադրբեջան, ինչի էր Ադրբեջանին պետք, որ հնչի այդ 91 թվականը, պետք էր նրա համար, որ առաջի Արցախյան պատերազմի ամբողջ բեռը դրվի Հայաստանի վրա, որ ասի այդ բոլոր զոհերը 25,000 զոհ, այս որ ունեինք, դրանց ընտանիքների փոխհատուցում, այդ ավերածությունը հանքավայրերի փոխհատուցումը, այո, բայց ամբողջը պետք է գումարի մի քանի 100 միլիարդ դա կազմի, որպեսզի դա ներկայացնի միջազգային դատարանին, շատ դեպքերում ես այդ մասին ասում եմ, կարող ա՞ք Ադրբեջանին հուշում եք, ոչ, ես ուղղակի տեղյակ եմ, որ Ադրբեջանը հարցրել է, իրանց ասել են գնա թղթերը դիշ տակը, հիմնավոր չի քո հայցը, գնա թղթեր դիր տակը, այսինքն Հայաստանը համաձայնվի, որ այո, մենք ենք եղել ագրեսորը, որ մենք իմացել ենք, որ Արցախը մերը չի, ու մենք հարցրել, բայց ինչի համար հետևողականով է Նիկոլ Փաշինյանն ասեց, որ Արցախի բնակիչը Հայաստանի քաղաքացի չի, նա ընդամենը ուներ ճամփորդական փաստաթուղթ, ինչի համար ասվեց, որ հանկարծ չասեն, բա դու ինչի ես կռվել Արցախում, ասի, որևէտև համաձայն սահմանադրության 47 հոդվածի 8-րդ կետի Հայաստանի տարածքի զուս, Հայաստանի քաղաքացին, Հայաստան պետության ուշ բանի պաշտպանության ներքո է, հիմա ինքը ասում է, այդ մարդիկ չեն եղել իմ քաղաքացին, բա որ քո քաղաքացին չեն եղել, դու ինչ ես զորք մտցրել Արցախ, հետո էլ երբեք Հայաստանը չի խոստովանել, որ ինքը Արցախում զորք ունի, միշտ տալ են գրանցումը փոխել են Արցախում, Նիկոլ Փաշինյանը կանգնեց ազգային ժողովի բարձրամբյունից, ասեց, որ այո, մենք մեր զորքերը հանել ենք, դա ասվեց ինչի համար, ուրեմն մենք ունեցել ենք, այսինքն մենք ունե, իսկ մեր սահմանադրությունը արգելում է մեր երկրի տարածքից դուրս զորք ուղարկել, այսինքն այս ամբողջը հստակ թելադրվում է, որ դու այս կետերն անում ես, որպեսզի այդ մի քանի 100 միլիարդ դոլարի մեղ կդրվի Հայաստանի վզին, այդ պարագայում ասենք Սյունիքը կտաս, մենք էլ այդ փողը չենք ուզի։
Եթե չէ, չէ, այսինքն Նիկոլ Փաշինյանը դե կանգնի ասի Ժողովուրդ ջան, դե այդ մի քանի 100 միլիարդ դոլարն ուզում են, ի՞նչ անեմ։ Պետք է ասենք չեք կարա տանք, ասի դե Սյունիքը պետք է տանք։ Պետք է ասեն ո՞նց։ Պետք է ասի, բա դուք համանդրությունը քվեարկեցիք։ Ինձանից ի՞նչ եք ուզում։ Բայց ձեր մեջ մի գրագ այդ մարդ չկար դա բացատրել։ Ինձանից ի՞նչ եք ուզում։ Հիմա Նիկոլ Փաշինյանը, որ իր սազանդարներին բոլորին հանել այն չի համար։ Հանելա նրա համար, որ մարդիկ չկողնորոշվեն, ասեն, եթե բոլոր հանրային գործիչները գտնում են, որ պետք է համանդրությունը փոխենք, հոգու Ադրբեջանի, որ վստահություն առաջանա, մենք տարածքային պահանջներ չենք ներկա։ Եթե բոլորը դա են ասում, է, բա մենք ի՞նչ անենք, եթե նույնիսկ համաձայն չենք։ Բա մեր գործը ի՞նչն է, որ մենք կանգնում ասում ենք, մի հոգի էլ եթե համաձայն չի, պետք է կանգնի դրա համար կռիվ տա եւ բացատրի, չվախենա պիտակավորվելուց, չվախենա, որ կասեն այդ ու շահերն է սպասարկում, չգայթակղվի ու չվախենա։ Մենք չենք տեսնում ի՞նչ է կատարվում։ Մենք պետք է հասնենք նրան, ա, որ այդ համանդրությունը չանցնի, բայց եթե Նիկոլ Փաշինյանը հասկացավ, որ այդ համանդրությունը չի անցնելու, նա ուղղակի այդ հանրակրվեն կմտածի, որ չանի։ Ինքը այդքան միամիտ չի, որ գնա 2025 թվականին ձախողվի, դա կլինի իր վստահության քվե, այսպես ասած, չստանա, անվստահություն ստանա։ 2026-ին գնա խորհրդարանական ընտրությունների, ինքը այդ ռիսկի չի գնա, բայց ես ընթացքում էլ Ադրբեջանը պետք է ասի, եթե չի ստացվում, որ այս ժամկետները այդքան ձգեմ մինչև 2026 թվական, եթե դու 25 թվին չկարողանաս հանրակրվեն անցկացնես, ով քո այդ ստորագրած փաստաթղթին կհավատա։ Այսինքն հիմա ստացվում այնպես, սա կցելա շրջանառության մեջ, եթե համաձայնվում ենք, բերը մնում է մեր պետության վրա ու կորուստներ ենք ունենում, եթե չենք համաձայնվում, բերը մնում է մեր վրա, ասում է, այ դուք չհամաձայնվեցիք Ադրբեջանը, ասում է, դուք ռևանշիստ եք, փաստորեն պարզվեց պետությունն է ռևանշիստ, ոչ թե մի քանի հոգի կամ մի քանի խմբակ։ Ուրեմն ես ստիպված պետք է իմ հարցը լուծեմ պատերազմով։ Իսկ եթե համանդրությունը մերժվում, հա, փաստորեն ստացվում է, որ ամբողջ երկիրն է ռևանշիստ, հա։ Եթե քարոշչությունը գնում է այնպես, որ մենք պետք է երաշխիք տանք Ադրբեջանին, որ մենք ռևանշիստ չենք։ Ես իհարկե չեմ հասկանում, թե այդ ռևանշիստ ասած բառը ո՞նց են բերեմ կպցնեն այն մարդկանց վրա, որոնք որ ուղղակի ցանկանում են ամեն քարո թուփի համար իրանց սիրտը ցավում է իրանց երկրի, եթե դա իսկապես համարվում է ռևանշիստ, ինձ էլ գրեք այդ ցուցակի մեջ, եթե դրանից պետք է մարդիկ վախենան այդ բառից, որի պատճառով ռիսկ չանեն հրապարակային խոսեն, որ չպիտակավորվեն, ես վախենալու բան չունեմ, որտեղ ավելի մեծ վախենալու բան, քան մեր պետությունը կորցնենք ու իմ երեխաներին ու թոռներին պետություն չթողենք, թքել եմ այն անունի վրա, որ պետք է ունենանք, որը որ ինչի ինչին է ծառայելու, ինչ խնդիր են լուծում դրանով։